Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, օրը կեսօրն անցել է արդեն, եկել ենք այգի, նստել ենք, Մարինկաս քաղեց ծաղիկները, հերիկներ, մենք սովոր ենք, չէ, ասենք իրիս, սա էլ փչացել է Մարինե ջան, տար, հիմա սկսվեց սեզոնը, որ սիրելիներս ծաղիկները քաղեմ, դնեմ ծաղկամանի մեջ, ձեզ հետ միասին ասենք, խոսենք և վայելենք ծաղիկների գեղեցկությունը։ Այս ծաղիկների միան վատ կողմը նա է սիրելիներս, որ շուտ թառամում են։ Հələ չծաղկած թառամում են։ Այ, սենց գեղեցիկ, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ հիմա հարցնում եմ, ինչպես եք, սիրելիներս, ես լավ եմ։ Ահա, երևում եմ ձեզ։ Ցանկանում եմ, որ դուք էլ միշտ լավ լինեք, առողջ լինեք և ուրախ լինեք։ Ժամը արդեն 6:30-7-ին մոտ է սիրելիներս, նոր հով է ընկել, շատ շոգ էր, 29-30 աստիճան չէիր կարում նստեիր դուրսը, սիրտներս թուլանում էր, մի հատ դուշ ընդունեցինք, սիրելիներս, եկա ծաղիկները տեսնեմ Մարինկաս քաղում է, որոշեցի դնեմ ծաղկամանի մեջ, այսենց նստեմ ձեզ հետ զրուցեմ, ջուրն էլ այնքան սառն է, ձեռներս հովացավ, արտիզանից է լցրել, շատ սառը ջուր է։ Սիրելիներս, թոռներիս հետ ձեզ սիրով ցույց տվեցի, գնացել էի գետ, ճանապարհը նկարեցի, ձեզ էլ մեզ հետ տարա։ Զբաղվում, ինչ եք անում սիրելիներս, ովքեր հողամաս ունեն, գիտեմ հողագործությամբ են զբաղվում, հող են մշակում, դա շատ երկար աշխատանք է, անընդհատ, եթե մշակում ես, պետք է մաքրես, քախանես, սիրելի հետևորդներ ջան, ուշադիր լինես, խոտը չաճի, ջրես ժամանակին, բույսերին էլ է խնամ պետք, ինչպես որ մենք մեզ ենք խնամում, այնպես է պետք է բույսերին խնամենք։ Հիմա խնդրել է Գևորգ անունով մի հետևորդ երիտասարդ տղա է, խնդրում է, որ ես բամյաները ցույց տամ մեր։ Հարգելի Գևորգ ջան, ես այսօր քեզ ցույց կտամ մեր բամյաները, կնկարեմ, կտեղադրեմ հոլովակում, կտեսնես։ Ասեմ, որ մենք որ բամյանները տնկեցինք, արդեն լավ սկսել էր ծլել, անձրևները խանգարեցին, անընդհատ անձրև։ Մենք չհասցրեցինք ծածկել բամյաները, մեզ մոտ, ես որ տնկում եմ, պետք է բամյաները ծլելուց հետո անմիջապես ծածկել մինչև ծաղկելը, չհասցրեցինք, տնկեցինք ու անձրևներն եկան, մի քիչ վատ է ծլել, նեխել են, կարելի ասել, բայց փառք Աստծո, էլը լավ է, կնկարեմ, կտեղադրեմ սիրով ձեզ համար, դուք էլ կտեսնեք և հարգարժան երիտասարդ է Գևորգը, Գևորգն էլ կտեսնի։ Ցույց կտամ մեխակները, արդեն համատարած ծաղկել են, անուշ հոտ են գալիս, լոբիներս էլ լավ են սիրելիներս, լավ մքացել են, կանանչել են, կապտել են, թելերի վրա հանել է հարսս, մի քիչ տեղ է թելը չբավականացրեց, հեսօր կապի կշարունակի, ամեն ինչն է լավ է, ամեն ինչը, բոխկը, ամսական, կանանչիները, գինձը, ամեն ինչը, շնորհակալ եմ Աստծուն սիրելիներս, բերք ու բարիքի համար և իմ հարսի համար, Աստված օրհնի հարսիս ծնունդը, աշխատասեր, գործունյա, հող սիրող աղջիկ է, սիրում է սեփական տան մեջ ապրել, սիրում է հող մշակել, այսքանը սիրելիներս, կհանդիպենք, լավ մնացեք, հիմա կոֆե չեմ դնում, նոր ենք խմել, հարսը գործից եկել է, մենք խմել ենք, բայց ձեզ հետ անպայման, քիչ հետո որ հանդիպենք, անպայման կոֆե ենք խմելու, ձմերուկով և հաց պանիրով,
Հիմա կասեք տիկին Մարինե, կոֆեն հացպանիրով, սիրելիներս, կոֆեն կոնֆետով, չրով, իսկ զմերուկը հացպանիրով, համեցեք եկեք բոլորդ, լավ խաղաղ օր է, ոչ շատ շոկ, արդեն շոկը արև անցավ, հավեսին, այստեղ ունենք դրսում մահճակալ, կրավատ, որ պարկում ենք, հանգստանում ենք, նստում ենք, սիրելիներս, կարող եք դուք էլ գաք հանգստանալ, քաղաքից գյուղ եկեք, սիրելիներս, համեցեք, դաչա եկեք, սիրով տիկին Մարինեն բոլորիդ հրավիրում է, որ միասին հանգստանանք, դեք տեսնենք որտեղ ենք հանդիպում, ինչ գործ են անում, մենք էլ սիրով կնայենք իրենց արած աշխատանքը և կգնահատենք, շնորհակալ եմ բոլորիցդ ջերմ խոսքերի համար, ձեր գնահատելու համար, որ գնահատում եք, սիրում եք, գրում եք, շատ եք հավանում մեր ընտանիքը, շնորհակալ եմ, խորին շնորհակալությունս եմ հայտնում բոլորիդ, օրհնվեք միշտ։ Սիրելիներս, իսկ հիմա եկել եմ խոհանոց դրսից, մաքրել էի կանանչի, հիմա լվանում եմ, ասեմ, որ մեր հողամասի կանանչին չի, դեռ գնված կանանչի է, բայց մի երկու օրից մեր հողամասի կանանչին էլ արդեն կուտենք, կարող ենք հիմա էլ քաղել, քանի որ սառնարանում ունեին գնված կանանչի սիրելիներս, հիմա սա կուտենք կվերջացնենք, կօգտագործենք, նոր մեր հողամասից արդեն կսկսենք քաղել կանանչի, էլ չենք գնելու, այսպես գինձը լավ քոքի մասերը լվանում եմ, որպեսզի հող չմնա, ինչքան էլ ուզում ես լվա, այս քոքով պետք է ուշադիր լինես արանքները լավ լվանաս, սիրելիներս, որ արանքների հողը լավ մաքրվի, մի քանի անգամ կլվանամ, լվանում եմ և ասում եմ, մեր հողամասի կանանչիների բույրը ուրիշ է, ճիշտ է, մենք ուտում ենք արդեն ռեհանը, մի թեթև ծայրի մասերից ենք քաղում և թարխունը, իսկ մնացած կանանչիները համեմը, մաղադանոսը դեռ փոքր են, մի երկու օրից արդեն կսկսենք լավ քաղել, հիմա լավ լվանամ սիրելի հետևորդներ ջան, դնեմ ջրքանվի, որ տեղավորեմ սառնարանում, երեխաներն էլ գնացել են խանութ իրենց համար գնումներ կատարելու, իրենց համար չիպս, սուխարիկի, չգիտեմ, ինչ իրենք ուզում են, ինչ լվանան վերջացնեմ, երեխաներն էլ կգան, անընդհատ այսպես ցողում եմ, անընդհատ լվանում եմ, որ լավ լվացվի, հիմա կդնեմ քամիչի մեջ, թող ջուրը լավ ջրքանվի, նոր կտեղավորեմ, տեսեք ինչ եք առել ձեր համար, խանութից ինչ եք առել, ահա, դիր Պոլին, մաքուրա, Արել ենք չիպս, 3 հատ չիպս արել ենք։ Ում հետ էիր գնացել խանութ։ Իմ աղբորս ու իմ քրոջս հետ։ Ապրիմ տղան։ Մենք արել ենք սուխարիկ։ Ում համար ենք արել։ Էսի քերագինի ու տատի։ Դե մատու։ Դե բան չմնաց ախր։ Մա, առանց մի հատ սամոն։ Մի հատ չէ 6 հատ։ 6 հատ, լավ։ Այսօր պիկնիկ եք անելու, հա։ Հա, ռախլից էր, Մարինկա վերցրու, փխրեցուցից, չես կարա ասես դու հայրեն։ Հատը օրյո։ Ահա, վսյո։ Չէ հան, էդի չի։ Դեստեղ սենց շոր են փռել, սիրելի հետևորդներ, Մարինկա ուղի աջալը, պոլերը լավ լվացել է մանիկը, սենց պետք է նստեն, մի քիչ էլ են կոմտարեք, նստեք կերեք։ 200 ռուբլի է լավ։ Այդքանին 200 ռուբլի ես տվել, լավա, այսենց նստելու են սիրելիներս դրսում, այսենց ծաղիկների մեջ, արևը, տեսեք դուրս է եկե, սիրուն, գեղեցիկ ծաղիկներով զարդարված այս բալկոնում
իրենց պիկնիկը անցկացնեն։ Դե ասեք, ինչ եք մաղթում մեր հետևորդներին։ Լավ համար անցկացնեն, լավ օրեցօր, որ իրանց լինի։ Գնալու են Հայաստան իմ թորները։ Հա։ Հայաստան։ Լավ ընդ քեֆ կանենք։ Հա, դե լավ, ձեզ բարի ժամանց, երեխեք ջան, թաթիկներով արեք ձեռքերով։ Վերջ։ Երեխեքս գնացին խանութ, եկան։ Հիմա ինչ եք անում։ Պիկնիկ։ Ինչ պետք է ասեմ ձեզ, բարի ախորժակ։ Մերսի։ Գարուշիկս է գնում է մազերը պատրաստի, քեզ էլ հաջողություն իմ տղա։ Մազերը լավ շատացել է։ Դե վայելեք ձեր օրը։ Սիրելիներս, կանաչիները լվալուց հետո մաքրել եմ մի հատ բոխ կանաչ գույնի։ Մեջը արդեն փտել է, սիրելիներս, հաջող բոխ չի։ Բայց կուտենք, չեմ ասում, որ շատ է փտած, արդեն երևում է, որ ջրքանված է բոխկը։ Կանաչիներն էլ լավ ջրքանվել է, դրեցի խոհանոցային անձեռնոցիկի վրա, մի հատ էլ անձեռնոցիկով ծածկեմ կանաչին, թեթև սեղմելով չորացնեմ։ Տեսնում եք, համարյա ջրի կաթիլներ չկան, մի թեթև, որովհետև լավ ջրքանված է։ Հիմա կդնեմ ամանի մեջ այս պլաստմասայի, կդնեմ սառնարանը և ձեզ հետ միասին գնանք դուրս, տեսնենք հարսու որդիս դրսում ինչ են անում, դուրս ասելով փողոցի կողմը, տեղավորեմ և գնանք միասին։ Ասեցինք, խոսեցինք, սիրելի հետևորդներ ջան, անգամ հույր ունեցանք, հենց այստեղ էլ կոֆե ենք խմել։ Դրսում գնացող, գալացողները հետաքրքիր նայում էին։ Դե մենք հայրս սիրում ենք, չէ, նստենք դրսում, ընկերական, հավաքվենք, կոֆե խմենք։ Այսօր այդ պահն էր, սիրելիներ, շատ հազվագյուտ է հիմա ստացվում այստեղ, որ հավաքվենք, նստենք, մեր հին հարևաններից էին, կոֆե խմենք։ Խմեցինք, տեսնեմ ինչ, հարսը սուր, որդիս սկսեցին այս ծաղկանոցում արդեն ծաղիկներ դնել, ասեմ, որ այս ծաղիկներն էլ ժամանակավոր են, հետո որոշել եմ, որ ստեղ վարդեր շարեն։ Հիմա սա դնեն, հետո տեսնենք, ընթացքը ցույց կտա։ Պետք է հավասար լինի, պատկերացնում եք, ծաղիկ է տնկեք էլի, չէ, պետք է չափեն սանտիմետր այս սանտիմետր, հավասարություն պահպանեն, որ ավելի գեղեցիկ լինի։ Այսպիսի բաներ, սիրելիներս, ուզում են, որ միշտ ուղիղ լինի, լավ լինի, միլիմետր, սանտիմետր, չէ, միլիմետր էլ պետք է տարբերություն չտա։ Ասեմ, որ սիրելիներս, գլուխս ունեն ցավում, շատ ցավում, անավանդ այս կողմս, աչքիս ոնց որ սենց հարված հասնի։ Ես էլ նստել եմ, Ֆլորայս ասաց, նկարում եմ, որ ձեզ ցույց տամ։ Ասում, խոսում եմ ձեզ հետ և նկարում եմ։ Մազերս էլ արդեն ներկելու է, պետք է ներկեմ շուտով, որ ավելի գեղեցկանամ, չէ, գրում եք տիկին Մարինե, ձեր աչքերի գույնը շատ եմ քավանում, Նարինես քանի անգամ գրել է, Նարինե ջան, ինչ անեմ, հանելու, փոխանցելու, չի որ ասեմ հանեմ, փոխանցեմ քեզ, սիրում եմ ձեզ բոլորիդ, թագավոր տղաս դուրս եկավ ման գալու, Գարուշիկ ջան, գնում ես ման գալու, գնում է ընկերոջ հետ, մի փոքր ման գա, մի ժամանակ ունի ման գալու, հլա տեսեք, շուտով կլի 17 տարեկանը կլռանա իմ սիրուն բալայիս, ծաղիկները պտի ջրվի, չէ երև այսօր։
այս փոսիկների մեջ ծաղիկներ ունենք, որը կոչվում է յուկա։ Այստեղի ծաղիկներն էլ հանեց Մանիկը եւ տեղափոխեց այս ծաղկանոցը։ Ծաղկանոցը համ սևահող է լցված, համ էլ ավազ, որ ավելի ծաղիկների համար լավ է, փխուր է պահում։ Հետո որ ավազ ես լցնում, սիրելիներս, շատ չես ջրում։ Էլ էսես չափով տնկի, որ ուղիղ է, գործունը քեզի չափա, չափ վեր, չափով տնկի։ Լապատկայից չափ վեր, լապատկայից չափ վեր, էսես չափով արա։ Սիրելի հետևորդներ ջան, իրոք Աստծո խաղաղությունն է, Աստծո երջանկությունն է, որ ամուսիններով, սերով, մեկը մեկին ասելով, ոնց տնկեն, ինչ անեն, ամեն գործն էլ այդպես է։ Հիմա սկսում է Մանիկը տնկել մանր ծաղիկները, տեղ պիտունյա կա, բարխցի կա, ինչ լավ է, չէ, որ որդիս իրար հարսիս հետ, իրար հետ, հացը կերանք, ընտրեցինք, վերջացրեցինք, դուրս եկան, արդեն որոշեցին, որտեղից սկսեն այսօրվա գործը։ Այսօր երեկոյան էլ, որ արդեն կվերջացնեն, կմտածեն վաղվա պլանի մասին։ Այն որ ասում է պլան են գծում, առավոտը կատարվում է այդ գործը, հիմա մեր տանն է, սիրելիներս։ Ես էլ ուրախանում եմ, բոլոր ծնողներն էլ կուրախանան, որ ընտանիքում համերաշխություն, սեր եւ հարգանք կա մեկը մեկի նկատմամբ։ Տեսեք ինչքան գեղեցկացավ, ասում են ինչ եք ծաղկանոց պատրաստել, բա որ գանք հյուր, որտեղ են մեքենաները կանգնեցնելու։ Ուրեմն մենք պարտեզ սարքենք ծաղկանոց, որ մեքենաները մեր հյուրերի կանգնեն։ Հա, որդիս էլ ասում է դարպասը կբացեմ, այնքան ավտոյի տեղ կա, որ էլ ասելու չէ, մի 10 հատ ավտո, մի 5-6 հատը կկանգնի հաստատ, սիրելի հետևորդներ ջան։ Գեղեցկությունն էլ է, չէ՞ պետք, հələ որ քարերը շարվի, դեռ շատ կգեղեցկանա իմ գեղեցկուհիներ, իմ չքնաղ հետևորդուհիներ ջան։ Իհարկե հետևորդներ էլ ունեմ ես, որի համար շատ ուրախ եմ, շատ, որ հետևում են։ Առողջություն բոլորիդ։ Տնկի վերջացնի, վերջում ցույց կտամ արդյունքը, թե ինչպես ստացվեց, ոնց ստացվեց։ Գևորգի խնդրանքով ցույց եմ տալի մեր բոմյաները։ Դեռ լավ չեն բարձրացել, քախանելու կարիք ունեն, կքախանենք, էլ չենք ջրի, հետո ես ցույց կտամ նորից։ Ձմերուկ ենք ուտում հաց պանիրով, համովա, չէ, այս են ձեռքով էլ կտրել ենք առանց դանակի, այն որ կտրում, փրթում լցնում են, իսկական դաշտ որ գնում ես, ձեռով ենք, չէ, կտրտում հացը։ Սիրելիներս, դուք էլ համեցեք, սիրով հրավիրում եմ բոլորիդ մեր այգի, միասին ուտենք այս քաղցր, կարմիր, անուշ համով ձմերուկը, նաև խաղողն եմ սիրում հաց պանիրով ուտել, իմ թանկագին հետևորդներ ջան։ Սիրելիներս, իսկ հիմա այգուս հրաշքներից մեկը, ծաղկած մեխակներս եմ ձեզ ցույց տալիս, որը շատ երկար ժամանակ ծաղկած է մնում և անչափ գեղեցիկ է ու հոտավետ, հլը տեսնում եք համադրությունը սպիտակը ռոզվի հետ, հլը բորդոյը, կարմիրը, սիրելիներս, ուղղակի հրաշք են, հրաշք մեխակներս, հլը գույների երանգները նայեք, ինչքան երանգ կա մի ծաղիկի վրա, շատ անուշ բուրում են, բոլորը ձեզ եմ ի սրտեն նվիրում, սիրելիներս, հավաքեմ և սիրով ուղարկեմ իմ սիրելի, չքնաղ, բարի, գեղեցիկ բաժանորդներիս, բոլորը ձեզ համար են, իմ շատ սիրելի հետևորդներ ջան,
այս գեղեցիկ մեխակները։ Սիրելիներս, արդեն երեկոյան ուշ ժամ է, նորից կանանչիները ջրել են, մնացել է Ռեհանը ջրեն եւ այսօր կավարտեն իրենց աշխատանքը։ Հələ տեսնենք ով է գալիս, սիրելիներս, ով է գալիս։ Սիրելիներս, իմ սիրած գույնն է բերել, դեղին, ժոլտի цвета։ Очень люблю։ Անենց անուշ հոտ ունի, սիրելի հետևորդներ ջան։ Да. Бордовый так. Не, вот это. Спасибо, Ален, спасибо. За сегодняшнюю выпечку вашу вкусную. Да, Я говорю, спасибо. маме пойду сорву. Ой, очень рада. Да, Такую спасибо, вкусняшку. дорогая. Все, я вам сюда. Давай. Չքան գեղեցիկ է, չէ։ Շուտով մեր վարդերն էլ կծաղկեն, դրսումը ծաղկել է արդեն։ Ես էլ սիրով ձեզ կնվիրեմ։ Իմ շատ սիրելի թանկագին հետևորդներ ջան։ Տանեմ դնեմ տունը ջրի մեջ։ Այս գեղեցիկ վարդերով էլ ձեզ ասում եմ բարի գիշեր, բարի երազներ անուշքուն, ստեյսություն, միջ նոր հանդիպում, եղեք օրհնված և առողջ, ձեզ հետ էր ձեր շատ սիրելի տիկին Մարինեի ընտանիքը, ստեյսություն։